Փաստաբան Նորայ Նորիկյանը նոր սահմանադրության կողքին թեպետ շատ է կարևորում նաև ընտրական նոր օրենսգրքի առկայությունը, սակայն գտնում է, որ նախագծում կան շատ վիճելի դրույթներ, և որ գործող ընտրական օրենսգրքն այդ վիճելի հարցերի կարգավորման ավելի լավ լուծումներ է առաջարկում։ Փաստաբանին օրինակ ավելի շատ դուր է գալիս վստահված անձանց, դիտորդական առաքելություն իրականացնողներին և լրատվամիջոցների ներկայացուցիչներին քվեարկության սենյակից կամ ընտրական հանձնաժողովի նիստից հեռացնելու մասին գործող ընտրական օրենսգրքի կարգավորումը։ Նրանք կարող են հեռացվել միայն ձերբակալվելու կամ կալանավորվելու դեպքում։ Ընտրական նոր օրենսգրքի նախագիծը այլ կարգ է նախատեսում։ Ներդրվել է դրույթ, որ այդ հեռացման պրոցեսը պետք է որոշվի տեղամասային ընտրական հանձնաժողովի անդամների 2/3-ով, բայց կամայական դուռ պատուհան է բացել, որ ցանկացած դիտոր կամ ցանկացած վստահված անձի, որը կարող է մեղադրվել կամայականորեն այս կամ այն թեկնածուի կամ այս կամ այն կուսակցության աջակցելու համար, տեղամասային ընտրական հանձնաժողովի նախագահի կամայական որոշման արդյունքում ֆորմալ առումով ապահովելով 2/3 ընտրական հանձնաժողովի անդամների որոշման, նրան հեռացնել ընտրական հանձնաժողովի նիստի աշխատանքներից կամ քվեարկության սենյակից։ Նորայ Նորիկյանին մտահոգում են նաև դիտորդական առաքելություն իրականացնող կազմակերպությունների սահմանափակումները։ Այսուհետև Հայաստանում ընտրություններին դիտորդի աչքով հետևելու իրավունք կարող են ունենալ միայն այն միջազգային կազմակերպությունները, որոնց կանոնադրության մեջ ամրագրված է մարդու իրավունքներին և ժողովրդավարությանը առնչվող հիմնախնդիրների լուծմամբ զբաղվելու առաքելություն։ Ամենամեծի լաշփոթը, սակայն, փաստաբանի դիտարկմամբ կարող են առաջացնել ընտրություններին մասնակցող կուսակցությունների իրարից գույնով տարբերվող քվեաթերթիկները։ Մեծահասակներին, օրինակ, դրսում կարող են ուղղորդել քվեարկել միայն կանաչ կամ դեղին գույնի օգտին։ Իսկ եթե որևէ քաղաքացի նախընտրում է կարմիր քվեաթերթիկով կուսակցությունը, իրավունք չի ունենալու ընտրատարածքի տեխնատու ընտրել, ասենք, կապույտ քվեաթերթիկ ունեցող կուսակցության ցանկից։ Բնակվում է Հարավարևմտյան թաղամասում։ Ենթադրենք, այդ տարածքում էլ առաջադրվել է Սամվել Ալեքսանյանը, ենթադրենք։ Հիմա դուք, եթե այդ տարածքի բնակիչ եք, եթե ձեր ձայնը տալիս եք հանրապետական կուսակցությանը, դուք պարտավորված եք լինելու ընտրելու հանրապետական կուսակցության կողմից առաջադրված թեկնածուին։ Նման եւ այլ մտահոգություններ մինչեւ հունիսի 1-ը, իսկ դա ընտրական նոր օրենսգրքն ընդունելու ժամկետն է, շատ են հնչելու։ Օրենսգրքի նախագիծը դեռ խորհրդարանական քննարկումների փուլ պիտի անցնի։ Մինչ այդ փաստաբան Նորիկյանը հարությանը կոչ է անում ուշադիր հետևել բոլոր կարծիքներին, իսկ օրենսդիր մարմնին ականջալու լինել դրանց, որպեսզի մոտ ապագայում ունենանք այնպիսի ընտրական օրենսգիրք, որ նույնիսկ իրենց արմատական ընդդիմություն անվանողները կասկածի տակ չդնեն կայանալիք ընտրությունների արդյունքները։